Պարոն Բարսեղյան, յուրաքանչյուր կառավարության աշխատանքի որակը թերևս գնահատվում է այն ժամանակ, այն դեպքում, թե նա ֆորս մաժորի դեպքում ինչպես է կարողանում կառավարել։ Հիմա ասում եք, չէ, քաղաքականացնենք, փորձենք խոսել տնտեսական առումով։ Երկու տարի, 2018-ից ի վեր խոսվեց, որ մեծ ներդրումներ են լինելու, մինչև օրինակ այսինչ բանը չլինի, ներդրումներ չեն գա, տարբեր շահարկումներ է տեղ ունենում ու նշվում էր, որ բում ենք անելու ներդրումների կամ տնտեսությունը թրիչք է ապրելու։ Դատելով այս իրավիճակը, այսինքն սա մեզ համար լակմուսի թուղթ էր, որ մենք հասկանանք մեր տնտեսության, մեր կառավարության տնտեսական բլոկի արդյունավետությունը։ Հիմա եթե փորձենք ամփոփել ձեր խոսքի մեջ, էլ իհարկե նշեցիք, փորձենք ամփոփ գնահատական տալ, ինչպես եք գնահատում, և օրինակ ձեր առաջարկները տվյալ պարագայում։ Մեր առաջարկները և պահանջը վերաբերվում են մեկ գաղափարին, դա հստակությունն է, այսինքն բիզնեսը սիրում է հստակություն։ Եթե մենք չգիտենք, թե կառավարությունը երբ է պատրաստվում ազատականացնել տնտեսությունը, ապա ինչ ներդրումների մասին է խոսքը։ Եթե մենք չգիտենք պետությունը ինչ օրենքներ է ընդունելու հաջորդիվ, ապա ինչ ներդրումների մասին է խոսքը։ Ներդրումները սիրում են հստակություն և կայունություն, որը ցավոք սրտի մեր երկրում դեռ բացակայում է։ Մենք դեռ սպասում ենք, թե երբ են իրականանալու այդ կայունության խոստումները և երբ է ներդրողները, ну այս պարագայում անիմաստ է երևի դրա մասին խոսալը, հա։ Եվ վերադառնալով գնահատականի, ես չեմ ցանկանում կառավարությանը ինչ-որ գնահատականներ տալ, ես ընդամենը կարող եմ կիսվել ձեզ իմ տեսլականով և իմ գնահատականներով։ Իմ գնահատականներով մենք չենք գործում ռացիոնալ դաշտում։ Ռացիոնալ դաշտում բիզնեսին պետք է լսել, ռացիոնալ դաշտում բիզնեսի հետ պետք է խորհրդակցվել, ռացիոնալ դաշտում պետք է հասկանալ, թե ինչն է խոչընդոտում բիզնեսին և փորձել այդ համագործակցության արդյունքում ստանալ գործողությունների տրամաբանություն, որը ձեռնատու կլինի և տնտեսվարողին և պետությանը, որովհետև տնտեսվարողների և բիզնեսի սիներգիան է, որ պահում է պետական ապարատի գործունեությունը, և քաղաքացիները իրենց ապահով են զգում այն պետությունում, որտեղ այդ սիներգիան գոյություն ունի և ամեն ինչ տրամաբանված է և կա գործողությունների հերթականություն և երկարամյա պլաններ։ Այս պարագայում մենք տեսնում ենք, որ մենք նույնիսկ պարզագույն առողջապահական խնդիրը վերածեցինք տնտեսության զոհաբերման խնդրի, որը անթույլատրելի է, չի կարելի։ Նայեք, մենք հիշենք հուլիսի 9-ի հավաքը, երբ որ ոչ մի հավաքվածներից ոչ մեկը չէր վախում ոստիկանությունից բերման ենթարկվելու, հավաքվածներից ոչ մեկը չէր վախենում էպիդեմիայից, հավաքվածներից յուրաքանչյուրը վախենում էր գումար վաստակել չկարողանալու պերսպեկտիվայից։ Պարոն Բարսեղյան, եթե չեմ սխալվում, երկու անգամ բողոքի ակցիա իրականացրեցիք։ Այդ ակցիաներից հետո փորձել եք կառավարության հետ, ներկայացուցիչների հետ հանդիպումները, գիտեմ, որ հանդիպում նաև կազմակերպվել էր, որևէ արդյունք ստացվեց այդ երկխոսության ընթացքում, որևէ հայտարարի, ընդհանուր հայտարարի եկաք, թե ոչ։ Ես խոսել եմ էկոնոմիկայի նախարարի հետ, պարոն Խաչատրյանին ներկայացրել եմ այս իրավիճակը, մեր խոսակցությունը շատ բաց էր, որի համար շնորհակալություն եմ հայտնում նրան, և ես բաց տեքստով արտահայտել եմ այն բոլոր խնդիրները, որ ես այսօր ձեր հետ քննարկում եմ։ Մենք ֆիքսեցինք այդ խնդիրները, որ մենք ունենք այդ խնդիրները, և ես բարձրաձայնեցի իհարկե որոշակիության պակասի խնդիրը և մեր պահանջներ, որպեսզի այո, անհապաղ ձեռնարկվեն գործողություններ, որ մենք զգանք, որ պետությունը ունի ծրագիր տնտեսական ճգնաժամից դուրս գալու։ Եթե մենք գնահատենք տնտեսական ակտիվությունը, ապա ես պիտի նշեմ, որ 17 և 18 թվականի կատարած կապիտալ ներդրումների իներցիան է, որ դեռ մեզ այսօր պահում է, տնտեսությունը պահում է, և եթե մենք չկարողանանք այդ իներցիան վերածել հաջորդ աճի տենդենցի, ապա հետևանքները լինելու են շատ ծանր տնտեսական առումով մեր ամբողջ երկրի տնտեսության համար։ Ուզում եմ հասկանալ, կառավարության կողմից ի վերջո եղավ
որևէ առաջարկ, որևէ հավաստիացում։ Հիմա մենք մենք ընդամենը ֆիքսել ենք մեր խնդիրները, ես արտահայտել եմ իմ տեսակետը, լսել եմ նախարարի կարծիքները եւ ես պայմանավորվել եմ նաեւ փոխնախարարի հետ, որ մենք կհանդիպենք եւ ավելի աշխատանքային մտնորդում կանցկացնենք մեր հանդիպումը, բայց առաջի արձագանքը ինձ թվում է պետք է լինի մոտակա կառավարության նիստերից մեկում քննարկումը, արտակարգ դրության երկարացման դրամաբանությունը քննարկելը եւ արտակարգ դրության երկարացման ազդեցությունը տնտեսության վրա։ Սա է առաջնահերթ պետք այն կարիքը, որը կառավարությունը կարիք ունի քննարկելու եւ հասկանալու։ Պարոն Բարսեղյան, նշվում է, որ արտակարգ դրության երկարաձգում իրականում մամուլում են գրում, որ իրականում ոչ թե տնտեսական հարց է, ոչ թե առողջապահական հարց է, այլ քաղաքական ենթատեքստով։ Ես չեմ ուզում, որ դուք խոսեք քաղաքական ենթատեքստի մասին, նկատի ունեմ, որ դա այսպես թե այնպես կա քաղաքական որոշակի որոշումներ, որի արդյունքում երկարացվելու է։ Այսինքն, կոպիտ ասած, տնտեսության մասին չէ, որ մտածում են, կամ առողջապահության մասին չէ, որ մտածում են։ Հիմա դուք հույս եք հայտնում, որ արտակարգության վերանայման հարց կլինի։ Ես չեմ հայտնում, ես պահանջ եմ հնչեցնում, բազում բիզնեսմենների անունից պահանջ եմ հնչեցնում վերացնել արտակարգ դրության ռեժիմը, որովհետև մենք տեսնում ենք, որ արտակարգ դրության ռեժիմ չկա, դա վկայում են բոլոր քաղաքական գործիչները, պետական ապարատի գործիչները, որոնք գնում են արձակուրդ այս ընթացքում, որոնք գնում են զվարճանքի վայրեր, պարտիներին են մասնակցում, դա բնականոն է, որովհետև այսինքն այդ մարդիկ ևս զգում են արտակարգ իրավիճակի բացակայությունը, եւ սա է, որ մենք պետք է ֆիքսենք։ Դեֆակտո արտակարգ դրություն չունենք։ Այո, մենք ունենք դե յուրե արտակարգ դրություն, դեֆակտո արտակարգ դրություն գոյություն չունի, դե փաստացի մենք ունենք գահավիժող տնտեսություն, եւ ես այս պահանջն է, որ բարձրացնում եմ կառավարության առաջ, իսկ քաղաքական առումից ես չեմ խոսում, որովհետև ես չգիտեմ քաղաքական որ ուժերը ինչ ցանկություններ ունեն, դա մեզ չի հետաքրքրում, մենք բացարձակ ապակաղաքական ենք եւ մենք ունենք մեր տնտեսական պահանջները, որը այսօր վերածվել է մեր ոլորտի գոյատևման։